Դիմակայունություն բոլորի համար ծրագրի շրջանակներում Գավառ քաղաքում համայնքի ապակարիների համար անցկացվեց մասնակցային և ներառական դասընթացները համայնքի զարգացման համատեքստում խորագրով երկօրյա դասընթաց։ Այն իրականացվում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության միավորված ազգերի կազմակերպության զարգացման ծրագրի և Նորվեգիայի թագավորության արտաքին գործերի նախարարության հետ համագործակցությամբ։ Այսօրվա դասընթացի թեման է համայնքային ոլորտային ծառայությունները և մասնակցային միջոցով փորձի ցուցադրումը, թե որ համայնքներում ինչպիսի փորձ է եղել, երբ որ բնակչության մասնակցությամբ ծրագրեր են կազմել և իրականացվել ՄԱԿ-ի զարգացման ծրագրի միջոցով։ Իսկ ընդհանուր առմամբ նպատակն է կարողությունների զարգացում այդ ուղղությամբ ոլորտային ծառայությունների, ընդհանուր գաղափար են կազմելու, թե ինչ բան է համայնքային ծառայությունները, ինչպես են մատուցվում, և այդ թեմայի շուրջ տարբեր մոտեցումներ է ներկայացվելու։ Դասընթացավարը նաև նշում է, որ ծրագիրը նպատակ ունի բարելավելու ավականիների գիտելիքները և հմտությունները, ապահովելու տեղական ինքնակառավարման Եվրոպական խարտիայի տեղական ինքնակառավարման մարմիններում մասնակցության իրավունքի վերաբերյալ լրացուցիչ արձանագրությամբ ամրագրված դիմ գործերին մասնակցելու բնակիչների իրավունքի իրացումը։ Ինչքան գիտելիքները բարձր են մարդկանց իմացությունները, ինչ ֆունկցիաների են տիրապետում, ինչ իրավունքներ, պարտականություններ ունեն տեղական ինքնակառավարման մարմինների մեջ ներգրավված լինելով, և այդ ամեն ինչը իհարկե նպաստելու է համայնքի զարգացմանը, կայացմանը, քաղաքացիների ներգրավվածությունը, կառավարման գործընթացներին։ Գավառում դասընթացի անցկացումը լավագույն հնարավորություն համարելով, իրենց մասնակցությունը ցուցաբերեցին նաև Գավառի համայնքապետարանի և ենթակա կառույցների աշխատակիցները։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։